Ուժեղ Հայաստան դաշինքը աջափնյակ վարչական շրջանում էր։ Շրջում էին բակերով իրազեկում, ուժի քվեաթերթիկի համարը 3-ն է։ Ուժի ընտրական ցուցակը գլխավորող Նարեկ Կարապետյանից լրագրողները հետաքրքրվեցին քննչական կոմիտեի հարուցած քրեական գործի մասին, ըստ որի վերջինս թաքցրել է օտարերկրյա քաղաքացիություն ունենալու մասին տեղեկությունը։ Փաստաբանները դիմել են արդեն, իրավաբանները դիմել են, որ պատասխան տրվի այնտեղից, տենց խնդիր չկա, մի անհանգստացեք։ Երեք մամուլում տեղեկություն էր տարածվել, որ Նարեկ Կարենի Կարապետյան անունով անձ է, որը Ռուսաստանի Դաշնությունում բաժնետեր է մի ընկերության, այդ երկրի քաղաքացի է։ Կարապետյանը նշեց, բաժնետերը ինքն է, բայց երբեք բացի Հայաստանի քաղաքացիությունից այլ քաղաքացիություն չի ունեցել։ Հայտարարողի հետ գրազ եմ գալիս, ինչի վրա է գրազ գալիս, որ ես չեմ ունեցել երբեք ուրիշ երկրի քաղաքացիություն։ Խնդրում եմ, ով որ այդպեսի բան ասում է, եթե բարձվի հակառակը, պատրաստ է հրաժարական տալ։ Դաշինքի ցուցակը գլխավորող Նարեկ Կարապետյանի խոսքով իրավաբանները դիմել են Ռուսաստանի դեսպանատուն, որ այնտեղից պարզաբանեն ինքն այդ երկրի քաղաքացի չէ։ Իրեն հարցաքննության չեն հրավիրել։ Արդյոք զրպարտության հարցով պատրաստվում է դատարան դիմել Կարապետյանը։ Կարծում եմ քաղաքացիություն ունենալը զրպարտություն չէ, բայց եթե քննչական կոմիտեն մինչև երեկո չհերքեց, մենք արդեն մինչև երեկո կամ 24 ժամվա ընթացքում չհերքեց իր պնդումը, ունենալու է դատական հայց է գնալու իրենց դեմ, քանի որ սխալ տեղեկություն է հաղորդել, հմեկով էլ դրել գրել էին։ Նարեկ Կարապետյանի խոսքով ինքը մի քանի երկրներում ընկերությունների սեփականատեր է, բայց երբեք չի ցանկացել այլ երկրի քաղաքացիություն ունենալ։ Որովհետև միշտ իմ ապագան տեսել եմ Հայաստանի Հանրապետությունում, չնայած այլ տեղեր գործունեություն ծավալել ենք, բայց Հայաստանում եմ տեսել ու հատուկ որևէ երկրի քաղաքացիություն չեմ ուզել վերցնել։ Կարապետյանի կարծիքով սխալման պետ իրեն նշել որպես Ռուսաստանի քաղաքացի։ Ըստ հիշյալ տարածված փաստաթղթի, ընկերության բաժնետեր Կարապետյանի վերաբերյալ տվյալները մուտքագրվել են 2020-ի օգոստոսին։ Լուրերը թեմայի վերաբերյալ հետաքրքրվեց։ Այս տարիների ընթացքում չի հետևել այդ փաստաթղթերին։ Հիմա ձեզ համար նորություն էր այս ամենը։ Այդ անճշտությունները չեմ տեսել, ուշադրություն չեմ դարձրել, այդպիսի խնդիր չկա։ Արխային եղեք։ Ուժը շարունակեց իր քայլարշավը եւ շփումները աջափնյակում։ Ճանապարհին հանդիպեցին նաև տարածքում քարոզարշավ իրականացնող Հայաստան դաշինքի թեկնածուներին։ Օրվա վերջում ուժեղ Հայաստանը քայլարշավն ամփոփեց ելույթներով։ Նիկոլայ Ավետիսյան, Ռաֆիկ Սողոմոնյան, լուրեր։